Los Angeles-ի քաղաքապետ Քերեն Բասը եւ քաղաքային խորհրդի նախագահ Փոլ Գրեգորյանը պաշտոնական գրությամբ դիմել են ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին, կոչանելով օգնության ասել Արցախի ժողովրդին։ Այս մասին հաղորդում է Armen Press-ը, կոչելով Բասի եւ Գրեգորյանի հրապարակած նամակը։ Ըստ նամակի հեղինակների, ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը միայն Ուկրաինայի ժողովրդավարությունը չէ, որ փորձում է խաթարել, եւ նրա գործողությունների հետևանքով այսօր Արցախի 120,000 քաղաքացիները բախվել են ցրտից, սովից եւ դեղորայքի պակասից դանդաղ մահվան դատապարտվելու սպառնալիքին։ Հումանիտար աղետի պատճառը Արցախի ժողովրդին պաշարմամբ պատանդ պահող միտումնավոր շրջափակումն է, իրականացված Ադրբեջանի բռնապետ Ալիևի կողմից ռուսական զորքերի աջակցությամբ։ Այս անօրինական շրջափակման միջոցով երկու բռնապետությունները ցանկանում են պատժել Արցախին եւ Հայաստանին, որոնք համարձակվել են տարածաշրջանում առաջ տանել ժողովրդավարությունը եւ կայունությունը, նշում են նամակի հեղինակները, հավելելով, որ ԱՄՆ-ի կողմից համարձակ գործողությունների բացակայությունը կարող է անգեցնել տարածաշրջանում հայերի ներկայության ցեղասպանական ոչնչացման։ Ներկայացնելով դեկտեմբերի 12-ից Արցախում ստացված ծանր իրավիճակը, Լոս Անջելեսի քաղաքապետն ու քաղաքային խորհրդի նախագահ Ջո Բայդենին կոչենանում օգնության ասել Արցախի ժողովրդին հետևյալ կերպ. Դրամադրել ԱՄՆ-ի ուղիղ մարդասիրական աջակցություն Արցախին, այդ թվում սննդամթերք եւ դեղորայք։ Հստակ ուղերձացել Պուտինին եւ Ալիևին, որ ԱՄՆ-ն պահանջում է եւ գործողություններ կձեռնարկի երաշխավորելու անվտանգ թռիչքների իրականացում Արցախի բնակչության օգնություն հասնելու համար։ Դիվանագիտական ջանքեր գործադրել Բաքու Ստեփանակերտ ուղի երկխոսության կայացման համար, երաշխավորելով Արցախայության իրավունքներն ու անվտանգությունը։ Պնդել, որ Արցախում ռուսական խաղապահները փոխարինվեն միջազգային խաղապահ առաքելությամբ, շոշափելի գործողություններ ձեռնարկել Ադրբեջանի դեմ եւ պատասխանատվության ենթարկել այդ երկրին իր պատերազմական հանցագործությունների համար համաձայն ազատության աջակցության ակտի 907-րդ բաժնի եւ Մագնիսկո ակտի։ Նամակի հեղինակները հույս են հայտնել, որ ԱՄՆ-ն անգործ չի հետևի, թե ինչպես են ագրեսիվ բռնապետությունները իրենց ժողովրդավարական հարևանների դեմ ցեղասպանական քաղաքականություն վարում։ Այսպիսով, Ֆրանսիայից հետո ԱՄՆ-ը պաշտոնական մակարդակով նույնպես արձանագրում է Ռուսաստանի ուղիղ պլանավորումը և մասնակցությունը Հայաստանի դեմ ագրեսիային ու ցեղասպան գործողություններին։ Ինչպես Ֆրանսիայի քաղաքական կուսակցությունների նախագահ Մակրոնին ուղված նամակում, այս պարագայում էլ Բայդենին կոչ արվում ուղիղ միջամտություն Արցախում։ Միջազգային Պուտինն ու Ալիևը միջազգային դատապարտումից խոսափում են շնորհիվ Հայաստանի իշխանության ու նրա հենակ ռուսանպաստ ընդդիմության ջանքերի, սակայն երևում է դրանք էլ արդեն չեն օգնի։ Ադրբեջանն ու Թուրքիան սկսեցին հարձակում Արցախի վրա ավելի քան մեկ դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար, ԱՄՆ գիտաշխատող Մայքլ Ռուբին Slim.am-ը գրում է։ Ամերիկյան հեղինակավոր ամսագիրը ծավալուն հոդված է հրապարակել 44-օրյա պատերազմի Արցախի նկատմամբ Ադրբեջանի եւ Թուրքիայի ագրեսիայի վայրագությունների պատժամիջոցներ կիրառելու անհրաժեշտության բոլոր հայ ռազմագերիներին վերադարձնելու հրատապության եւ միջազգային հանրության լռության մասին։ Armen Press Այս հաղորդմամբ Ամերիկյան Ձեռնարկությունների ինստիտուտի ավագիտ աշխատող Մայքլ Ռուբինի հոդվածը սկսում է հետևյալ տողերով. Ադրբեջանը եւ Թուրքիան սկսեցին հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա ավելի քան մեկ դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար։ Լռությունը խրախուսում է նրանց եւ մյուսներին։ Հոդվածագիրը հիշեցրել է մեկ տարի առաջ սեպտեմբերի 27-ին ադրբեջանական բանակը թուրք-հատուկ ջոկատայիների եւ սիրիացի ջիհադիստների աջակցությամբ, որոնք հանդես էին գալիս որպես թուրքական վարձկաներ, անակնկալ հարձակում սկսեցին Լեռնային Ղարաբաղի վրա։ Հոդվածում հատուկ ուշադրություն է հրավիրվում այն հանգամանքին, որ ԽՍՀՄ փլուզումից հետո 1991-ին Ադրբեջան իր անկախությունը հռչակել է, հիմնվելով Ադրբեջանի առաջին անկախ հանրապետության սահմանների վրա, այլ ոչ թե խորհրդային միության ստեղծած Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի վրա։ Եվ ինքնավար մարզի բնակչությունը քվյարկեց հոգու տանջատվելու Ադրբեջանի վերահսկողությունից, քայլ, որը սահմանադրորեն վավեր էր, նշված է հոդվածում։ Շեշտվում է նաև, որ Բաքուն պարտավորվել էր տարածքային վեճը դիվանագիտական ճանապարհով լուծել Մինսկի խմբի գործընթացի շրջանակներում, թեև ադրբեջանցի դիվանագետները կարող էին ասել, որ առաջընթաց չկա, սակայն դա սուտ էր, ասված է հրապարակման մեջ։ Հոդվածագիրն արձանագրում է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ճիշտ էր, որ պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը, սակայն հաջորդ օրը Բլինկենը կրկին լուրը հրաժարվեց 907-րդ հոդվածի կասեցումից, փաստացի պարգևատրել լով Ադրբեջանի իր ագրեսիայի համար։ Ազատության աջակցության ակտի թետարով եւ թեվոքով Բլինկենի քայլը խախտեց ԱՄՆ օրենքը, ասված է հոդվածում։ Հոդվածագիրը հիշեցրել է Ադրբեջանի շարունակվող ագրեսիայի մասին։ Օրինակ, անգամ 2021 թվականի մարտի 25-ին ադրբեջանցի զինվորները քարեր են ետել հայերի քաղաքացիական մեքենաների ուղությամբ Արցախի Ասկերանի շրջանի Սարուշեն կարմի շուկա ճանապարհին։ Նշվում է, որ հունիսին Ադրբեջանի ագրեսիան կրկին ակտիվացել է, միգուցե Ադրբեջանցի
զինվորները սոված են եղել, քանի որ ադրբեջանցի պաշտոնյաները յուրացրել են ռազմական պաշարները եւ կրակել են Հայաստանում գտնվող հովիվների վրա, գողացել նրանց անասունները։ Երբ Բայդենի վարչակազմը լռեց, Ադրբեջանը մեծացրեց հարձակումների ուժգնությունը, ասված է հոդվածում։ Շեշտվում է, որ թերևս ադրբեջանական ամենամեծ հանցանքը հայ ռազմագերիներին պահելն ու խոշտանգելն է։ Պետ դեպարտամենտի ժամանակ առժամանակ վերադարձի կոչերն անտեսվում են։ Ի վերջո, երբ Բլինկենը հրաժարվում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցներից, որպեսզի թույլ տա ամերիկյան ֆինանսների հոսքը Բաքու, ինչու պետք է Ալիևը լրջորեն վերաբերվի ամերիկյան հայտարարություններին, ասված է հոդվածում։ Հոդվածագիրը շեշտել է, Ադրբեջանն ու Թուրքիան սկսեցին հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա ավելի քան մեկ դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար։ Լռությունը խրախուսում է նրանց և մյուսներին։ Իրենց ձեռնարկած էթնիկ զուտումների նախադեպը և դրան լուրջ արձագանքի բացակայությունը կարող են ապակայունացնել իրավիճակը հարավային Կովկասում։ Ժամանակն է պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, քանի դեռ Ալիևը չի վերադարձրել վերջին հայ ռազմագերուն, չի հատուցել իր ագրեսիայի համար և պատասխանատվության չի ենթարկել յուրաքանչյուր ադրբեջանցի զինվորի հայրին խոշտանգելու կամ մշակութային ժառանգությունը ոչնչացնելու համար, ասված է հոդվածում։ Էրդողանը դժգոհ է մնացել։ Լավ կլինի այլևս ոտքի տակ չընկնեք։ Պուտինի կոշտ պատասխանը Էրդողանին։ Մանրամասներ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, թուրքական որոշ Telegram-յան ալիքներն արդեն իսկ նոր մանրամասներ են ներկայացրել Սոչիում տեղի ունեցած Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի նախագահների հանդիպումից, որը օրերս կայացել էր Սոչիում։ Ըստ տեղեկատվության, Պուտին Էրդողանին հայտնել է, որ առաջիկայում ռուսական զորքը Սիրիայի կառավարական ուժերի հետ միասին սկսելու է արդեն մաքրել Իդլիբա Հաբեկիչներից։ Ռուսական կողմը նաև հայտնել է, որ ավելի լավ կլինի, եթե թուրքական բանակը լքի Իդլիբն այլապես ոտքի տակ կընկնեն։ Դրանից զատ Պուտինը իր դժգոհությունն է հայտնել նաև Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության ղեկավար Հաքան Ֆիդանի հետ կապված։ Ըստ տեղեկությունների, երկու նախագահների միջև որևէ համաձայնություն ձեռք չի բերվել Իդլիբի հարցով և ամեն մեկը մնացել է իր դիրքորոշման։ Նաև Ռուսաստանն Էրդողանից պահանջել է ավելի խաղաղասեր հրետորաբանություն որդեգրել Կովկասում կոմունիկ ակցիաների բացման հարցում։ Նշվում է, որ Էրդողանը բավականին դժգոհ է մնացել բանակցություններից։ Այաթոլլա Ալի Խամենեի անսպասելի հայտարարությունը խուճապ է առաջացրել Ադրբեջանում։ FaceTime 247 կետրուն քյում է։ Այն երկրները, որոնք մտածում են, որ իրենք այլ երկրների հաշվին կարող են գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ, ապա նրանց սպասվում է ապտակ։ Իրանի հյուսիսարևմուտքում իրավիճակի լուծումը կայանում է նրանում, որ կանխարգելվի այդ տարածաշրջանում օտար երկրյա բանակների միջամտությունը։ Այդ մասին հայտարարել է Իրանի Իսլամական Հանրապետության Գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Սայեդ Խամենեին, հաղորդում է Մեր։ Նրա խոսքով Իրանի զինված ուժերն ամենուր պատ են և երկրի վահանն դեմ լուրջ սպառնալիքների։ Նա նշել է, որ տարածաշրջանում օտար երկրյա բանակների, այդ թվում ԱՄՆ-ի զինված ուժերի ներկայությունը ապակառուցողական և սադրիչ է։ Ընդգծելով, որ տարածաշրջանային բանակները պետք է սատարեն տարածաշրջանի անվտանգությունը, նա ասել է, որ օտար երկրյա բանակներին չի կարելի թույլ տալ միջամտել տարածաշրջանային հարցերին։ Խամենեին հայտարարել է, որ Իրանի հետ հարևան երկրների միջև իրադարձությունները հյուսիսարևմուտքում պետք է կարգավորվեն առանց օտար երկրյա միջամտությունների։ Խամենեի այս հայտարարությունը առաջացրել է խուճապ ադրբեջանական մեդիատիրույթում։ Պաշտոնական քարոշչական միջոցները նշում են, որ իր այս ելույթով Այաթոլլա Խամենեին սպառնում է Ադրբեջանին։ Լավրովի և Բայրամովի երեկվա ասուլիսը, որի ժամանակ քալանթարով Լավրով սատար և լուտանքներ տեղացին հայերի վրա, Հայաստանում հակառուսական դրամատրությունները ստեղծելու ավելի շատ բան արեց, քան ամբողջ անգլոսաքսոնական դավադրությունը։ Հայությունը արդական շոկը վերապես փրկչի և խաղարարի բացահայտ ճշտամանքի պատճառով։ Լավրովը հասկանել ռուսերենով հաստատեց, որ լիարժեք տրանսպորտային հաղորդակցությունը կարող է բացվել միայն տարածաշրջանում հանքավայրերի շահագործման հարցի շուրջ տարածայնությունները լուծելուց հետո։ Հանքերը, որոնց մասին խոսք է գնում, շահագործվել են դեռ խորհրդային ժամանակներից։ Խորհրդային տարիներին այնտեղ կային ձեռնարկություններ, նրանք դեռ այնտեղ են։ Սա ժառանգած խնդրի մի մաս է։ Այն կարող է վերջնականապես լուծվել միայն խաղաղության պայմանագիր կնքելով և այս իրավական հարցում վերջակետ դնելով, ասել է Լավրովը։ Այսպիսով, Մոսկվան ԱԳ նախարարի մակարդակով հաստատում է, որ Արցախի և նրա ընդերքի փոխանցումը Բաքվի ժամանակի հարց է, և Ռուսաստանը ամեն ինչ կանի դրա համար։ Շրջափակումն իրականացրել է, էներգետիկ ճգնաժամը նույնպես, եթե պետք լինի, սարսանգը կռմբակոծի, ինչպես անում է Ուկրաինայում։ Կարտոֆիլ ու կաղամբեք ուզում, տվեք ոսկին, ասում է Մոսկվան հայրին։ Լավրովը նաև ուղիղ սպառնացել է, որ եթե Հայաստանը չհամաձայնի նոր զիջումների և իրինքնիշխանության վերացման, ապա սեպտեմբերին տեղի ունեցածի ռեցիդիվներ կարող են լինել։ Նա խոստովանել է, որ այն ժամանակ հենց Ռուսաստանն է ստիպել Հայաստանին
էին համազենության գալ ցաներ սպառազենության դուրսբերման շրջային տարածքներից, որոնք ռազմական գործողությունների դադարեցման պահին չեն եղել շփման գծի կողմերից մեկում։ Լավրովը նաև հաստատել է, որ Մոսկվան թույլ է տվել Նիկոլին գնալ Բրյուսել և Պրահա, լեգիտիմացնելով ռուսական ծրագիրը։ Առաջին անգամ Պրահայում Ադրբեջանի և Հայաստանի անունից փաստաթղթերում գրվեց, որ խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքը հիմնված է մի շարք առանցքային սկզբունքների վրա, ներառյալ ՄԱԿ-ի կանոնադրությունը և Ալմատի 1991 թվականի դեկտեմբերի 21-ի արձակագիրը, ասել է Լավրովը։